Դիք նայեք, հարգելի գործընկերներ, մի րոպե ուշադրություն լսեք, ուշադրություն, մենք բավականին, տասնյակ տարիներ իրար հետ ծառայել ենք, ես այսօր այս պահին ձեզ չեմ հասկանում, ես զգուշացնում եմ և խնդրում եմ, եթե հարցեր կա, բոլոր հարցերը, ոչ թե բոլոր միասին, հատ-հատ հարցերը ասեք, որպեսի մենք զինվորականներ ենք, առավելովս դուք ծառայել եք զինվորական համակարգում, գիտեք զինվորական բարեկրթությունը, զինվորական էթիկա։ Ես ձեզ հասկանում եմ, հասկանում եմ։ Դրա համար ուստի վերջացնենք, խնդրեմ։ Պարոն Մուրադյան, մեր բոլոր ձեզ քոլեգաների խնդրանքը նա է, ռայոններից, քաղաքից, բոլոր աշխատողները ստեղ են, թե զինվորական, թե բանվոր ծառայողներ։ Ուրեմն բոլորի խնդրանքը նա է, որ դատարացվի այս միավորումը, գործընթացը խնդրում ենք, այդ մեր խնդրանքն է, բոլորի խնդրանքը, որ այս միավորումը դատարացվի ժամանակավոր։ Թե ոչ մի շխին չի, բայց Թավշյա հեղափոխությունը ինչի համար արեցինք։ Բայց մեկ շաբաթ հետո, մեկ շաբաթ հետո, ամսի 21-ից արդեն բոլորը դուրս են մնալու, այսպես ոթի մեջ անորոշ վիճակա, էլի։ Խնդրում եք այդ պահը դատարեցվի։ Հարգելի գործընկերներ, դիք նայեք, սիրելի օրորդներ, եթե պաշտպանության նախարարությունում հարցը քննարկվում է և տրվել է մեկ շաբաթ հետո պատասխան, նշանակում է, որ 21-ի գործառույթը առայժմ կանգնելու է միջև պաշտպանության նախարարի որոշում ընդունելու։ Մեկ շաբաթ հետո լրացուցիչ, եթե կարիք կլինի, բոլոր կրճատողների կհավակենք։ Գործառույթները առայժմ կանգնեցվելու են, միջև այսօրվա քննարկման արդյունքում որոշում ընդունենք և մեկ շաբաթ հետո որոշման մասին ձեզ տվեք ասում։ Եթե կարիք լինի, ձեզ կհավաքենք, կամ Հայաստանի Հանրապետության Զինվորական Կոմիսարիատի դահլիճում, կամ Պաշտպանության Նախարարությունում կորոշենք այսօր և որոշման մասին լրացուցիչ ձեզ տվեք ասում։ Այսինքն ամսի 21-ին ոչ ոք չի ազատվի ասում։ Ոչ մի անձանկալի բան չի ներդում, մինչև նախարարությունը կայացնում։ Այսինքն, վերջացնեմ, միրոպե, կներ հետ։ Ուրեմն հանգիստ լսեք, հա։ Դեր պարոն Մուրադյան, ուղի երկու ամիսա դե բոլորս էլ գիտենք, որ սպասում ենք ես բանին, հենց եկանք վերջի օրը պիտի պատասխան տակվես։ Նոր նախարարով, թե Կինջան։ Նախարարի սպասելով ենք եկել ես օրվա։ Որոշում ընդունվել է, որ կատարել միրոպե, որոշում ընդունվել է, որ կատարել կառուցվածքային փոփոխություն, որոշում ընդունվել է, որ իրականացրել, դեռ այդ քննարկումը եղել է 2017 թվականի նոյեմբերից, հրամանը ստորագրվել է կառուցվածքային փոփոխություն իրականացնելու, Մարտին որոշումը ընդունվել է պաշտպանության նախարարության կողմից, պաշտպանության նախարարի, որ կատարել կառուցվածքային փոփոխություն, քանի որ զորակոչային ռեսուրսները տարեստարի նվազել է, նույն անձնակազմը, որ կատարում էր նախկինում X թվի զորակոչ, հիմի այդ X թիվը բավարար քանակով իջել է, արդյունքում որպեսի իրականացնեն կառուցվածքային փոփոխություն, պատճառը սա է եղել։ Իսկ թե մանդրամասները ով եղեք կողմ, ով ադեմ, դա այստեղ քննարկելու հարց չի։ Հանրապետությունը ոչ չի կանգնեց այս աշխատանքը չկորցնելու համար, չէ՞, մարդիկ աշխատեն։ Ճամբարակ։ Հարցը մի քննարկում է, քննարկման արդյունքում մեկ շաբաթ հետո ես կասեմ։ Մենք ուղղակի եկել ենք այստեղ, բողոքում ենք, խնդրում ենք ձեզ, որովհետև մարդիկ իրոք անաշխատանք են մնալու։ Խնդրում ենք ուղղակի, մենք ոչ մեկի դեմ ոչ մի բան չունենք, ոչ մի բան չենք ուզում, միակ բանը կասեցնենք այդ ծրագիրը։ Միանշանակ ես ձեզ հասկանում եմ, որ ապրելով, ծառայելով սահմանամերձ բնակավայրերում այդ աշխատավարձով, դուք ապրում և գոյատևում եք, հասկանում եմ դա, մենք զինվորականներ ենք, կա նման որոշում, եղել է քննարկում և եղել է որոշում, որ լինի կառուցվածքային փոփոխություն,
կառուցվածքային փոփոխությունը նախատեսել է, որ լինի մարզային կառույցներ։ Մարզային կառույցները ձևավորվել են։ Բնական է, եթե պետք է լինի կառուցվածքային փոփոխություն, պետք է լինի նաև կրճատումներ։ Դա հասկանալի է, դա տրամաբանորեն է։ Եվ դրանից փխելա նման գործընթաց։ Ես հասկանում եմ ձեր դժգոհությունը, բայց այստեղ կանգնածներից 60%-ին մենք առաջարկել ենք աշխատանք։ Մի րոպե, վերջացնեմ։ Կանգնածներից եւ կրճատվողներից 60%-ին ես առաջարկել եմ կապված ճանապարհների հեռավոր վերջացնեմ։ Որ լսենք լավ։ Լսենք, հա։ Առաջարկել ենք աշխատանք, բայց կապված ճանապարհների հեռավորության, կապված տրանսպորտի, մեծ շրջանային տրանսպորտ չլինելու պատճառով, կապված տարածներում շենք շինություններ վարձելու, բնակվելու, թանկ լինելու կապակցությամբ քաղաքացիների հիմնական մասը հրաժարվել են, որ տեղափոխվեն մարզային զինվորական կոմիսարիա։ Բնական է, դա տրամաբանում են, դա հասկանալի է, որ այդպես է պետք է լինի։ Դա հասկանում եմ։ Հասկանում եմ։ Ես խնդրում եմ, ցանկացած հետագա ձեր բոլոր նմանատիպ միջոցառումների, եթե նորից հավաքվեք, երբևիցե զորահավաքի, բաց զորակոչի, տագնապի, որևէ բառ չասեք։ Մեր զինվորական գաղտնիքները պետք է մնա մեզ մոտ, զինվորականներից մոտ։ Դա չդարձնեք սոցիալական կրճատման, արդիականացման, չգիտեմ, կառուցվածքային փոփոխության քննարկման թեմաներ։ Իսկ նորից եմ կրկնում, աշխատանքի խնդիրը այս պահի դրությամբ պաշտպանության նախարարի մոտ ենք նստած քննարկման, դուրս ենք եկել, որպեսզի ես ինչ ճանաչելով ձեզ բոլորիդ ասեմ, որ քննարկում ենք ընդհանուր խնդիրը, քննարկման արդյունքում մեկ շաբաթ հետո ես նորից ձեզ հավաքելու եմ, այ բոլոր մենակ վերջացնեմ նոր։ Մեկ շաբաթ հետո քննարկելու ենք, քանի որ պարոն Տոնոյանը, պաշտպանության նախարարը նորա նշանակվե, հարցը մանրակրկի տեղյակ չէ։ Մանրակրկի խնդիրը կուսումնասիրենք, քննարկենք եւ ձեզ միանշանակ որոշման մասին տեղյակ պահենք։ Իսկ գոնե առաջին գործարկված վերջնական գործընթացը կանգնած է։ Բարի։